Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ներմայնացածը, իր նման չեր խոսում, դրա համար զարմացամ մի քիչ։ Ժողովուրդյան, նախ բոլորիդ բարյով ու խաղաղությամբ ու աստով հանդիպեցինք։ Երկար սպասված այցելություններ, որ նախորդ շաբաթ պիտի տեղի ունենար, ոչ ցանկալի, մեր երկրում այսօրվա տրամաբանության համապատասխան դեպքի պատճառով մենք հետաձգեցինք հանդիպումը, որովհետև պիտի նաև Սևանում տեղի ունենար և Մարտունիում, և բայց գիտեք, Սևանում սպանություն էր տեղի ունեցել և ուղարկավորության ժամն էր, և դրա համար եմ ասում, մեր երկրի այսօրվա տրամաբանությանը համապատասխան, իրականությանը համապատասխան չարաղետ դեպքի պատճառով ենք հետաձգել այս հանդիպումը, և ուրախ եմ, որ այսօր կայանում է դա, թեպետ և ուզում եմ շնորհակալություն այդեն պարոն Ղազարյանի և բոլոր նրանց, ովքեր ներգրաված ակտիվ կերպով, թե առաջին օրվանից, թե ոստիկանական շարքերի դիմաց, թե փողոցի տարբեր անկյուններում, թե տեղում, որևէ տեղում ուղղակիորեն համարել են, և սա անընդհատ շեշտելու եմ, և պետք է այդպես լինի, համարել են այս պայքարը, շարժումը իրենց անձնականը, ոչ միայն կուսակցության կազմակերպության իմաստով գաղափարական, այլ հենց իրենց անձնականը։ Դուք այդպես եք վարվել, անձնականացնելը պետք է մեր պայքարը, ամեն մեկին, ես այդպես եմ վարվել։ Եվ օրինակն էլ տվել եմ ինչպես, երբ իմ ընկերներ, մտերիմ, գործարարներ, դեռ դուրս չեկած Տավուշից, ասում էին, որ պայքար չկա, բան չկա, ժողովուրդը մեռած է, ուր է գնում, ինչ ես անում, դեռ չէինք էլ ծրագրում առաջկա օրերին շարժվել, ես հետևյալն եմ, սա իմ թեմանը, սա իմ անձնական թեմանը, ես մի օր, երբ ես երկրից մեկնեմ, պետք է աչքերս բաց մեկնեմ, օրտնված մեկնեմ, որովհետև պատասխանել եմ տալու թե երկնքին, թե երկրի վրա, հիմա ես մոլորված, պատերի տակ խոսալով և այլն չի կարող տեղի ունենալ ոչ մի, այդ մեր մաղձը, որ այս չարիքը, ները թելադրել է անընդհատ մեր մեջ կուտակելու, այդ մաղձը պետք է մաքրել և ճիշտ ճանապարով հասնել մեր երկրի վերականգնմանը, սա մեր պայքարի տրամաբանությունն է, անընդհատ ասել եմ, չեմ դադարելու կրկնել, պետք է ամեն մարդ դրա մասին այդպես մտածի, սա զուտ քաղաքական թեմայով փողոց ելած մարդկանց շահերը սպասարկելու շարժում չի, ոչ էլ պայքար, սա քաղաքակրթական պայքար է, արժեքների փոփոխության պայքարը, այդ քաղաքական լուծումը ընդամենը պստիկ բաղադրիչը, ժողովուրդ հասկացեք, փոքր բաղադրիչը, բայց մեծ խոչընդոտը, սես բանաձևը ձեր մտքից թող դուրս չգա, իշխանափոխություն չի դա, ներին պարտության մատնելը դա, ազատագրվելը դա, ազգային նկարագիր վերադարձնելը, պետությունը հետ վերականգնելն է, նոր տեսիլքով առաջնորդվելն է, ի վերջո այն հոգևոր Հայաստանի տեսիլք ունենալու, հզոր, ուժեղ երկիր ունենալու, մեր չափով, մեր սահմաններով, մեր գործելով և մեր վարքով, աշխարհի առաջ այսօր մենք որպես ով ենք ներկայացնում, որպես սեղանի վրա ինչ-որ բան, և ովքեր են, դուք չեք դա արել, այն մարդիկ կամ մարդը, որը այո էյության, ոչ թե մագդիր, ոչ թե ացական, ոչ թե պիտակավորում, էյության ներնը, սա պետք է ամեն մարդ իմանա, և այո այս պայքար ինձ համար անձնականը, շատ անձնական, ոչ անձնական շահի, բայց որպես թեմա, որպես պայքար, ամեն օրվա ամեն ժամի գոյությանս այդ կապվածը, և իմ խնդրանքը դա է ձեզ, հորդորը դա է ձեզ, անձնականացրեք սա, բացի էլ եմ ասում, կազմակերպչական, կուսակցական, հասարակական և այլն գաղափարական ուղղություն ունենալուց, անձնականացրեք, և սա մեր պայքարի տրամաբանությունը, ուրիշ տարբերակ կերպ գոյություն չունի, ովքեր չեն ազգանում, և կհամարեն ես պայքարը խառնի ճաղանջ, նրանք բարից բունի մաստով տգետ են, տգետ էլ չեն, այդ բարը մի քիչ
քաղցրը իրենց համար, ովքեր չեն հասկանում դա, էլ եմ կրկնում, համարելու են այս պայքարը խառնի ճառանջ ինչ-որ բան, իրենք ուղակի օրեն հենց այդ խառնի ճաղանջության մեջ ոչ մի բան չներկայացնող երևույթներ են։ Սա ուղիղ պատգամ թող լինի։ Ուրեմն, մի քանի բաներ ասեմ, անցնենք առաջ։ Մենք նախընտրել ենք մի ճանապար, դժվար, բարդ, բայց հասնելու ճանապար, շատ դժվար ու բարդ։ Ով կարծում է, որ շատ հեշտ է լինում այդ ճանապարը, նա կամ միտումնավոր անում, կամ անում է սնակը։ Եվ ոչ ոք թող չասի, այս տարիների ընթացքում սա եղավ, նա եղավ եւ այլն։ Այո, ամեն ինչ էլ եղել է, եւ դա եղել է մեկ նպատակով՝ երկիր վերականգնելու, պետություն վերականգնելու նպատակով, արժանապատվություն ունենալու նպատակով։ Դժվար ու բարդը, որովհետև աշխարհակաղակական ուժերին թույլ չենք տվել գնալու իրենցից ինչ-որ բան մուրալու մեզ համար։ Եվ թույլ էլ չենք տալու, եթե լինելու են հարաբերություններ, լինելու են արժանապատիվ հարաբերություններ։ Մենք բազմաթիվ հրավերներ ու բաներ ենք ստացել, ուղերձներ ու պատգամներ, ոչ ասել ենք այդ բոլորին։ Այսօր եթե մենք գնացինք որևէ տեղ, որևէ բան խնդրելու եւ աղաչելու, մենք վաղը պատասխան ենք տալու դրա համար, ինչպես այս ները եւ իր որդիները։ Վաղը պատասխան ենք տալու, եւ այսօր մուրում են ամեն ինչ, ամեն տեղից մուրում են ինչ-որ բան, զուտ նրա համար, որ ոչ թե պետությունը պահվի, պետությունը կանգուն լինի, ոչ, որ իրենց պաշտոնը մնա եւ իրենց փողը։ Փող եւ պաշտոն, սա է բանաձևը, գաղափարաբանությունը, ապրումը, վարքագիծը, կենսակերպը, սրա մասին է։ Այո, մենք չենք մուրալու ոչ այս պայքարին աջակցության, ոչ էլ ոչ մի բան, բայց մենք պատրաստ ենք որևէ ձևով հարաբերություն ունենալու, հայտնելու նաև մեր դիրքորոշումները կոնկրետ, հստակ, շատ պարզ, շատ պարզ։ Նրանք, ովքեր կարծում են, որ իրենց գնալով այս կամ այն կենտրոնը 10-րդական չինովնիկների հետ խոսած, ախր մենք գիտենք ինչա տեղի ունեմ, չէ՞, 10-րդական չինովնիկների հետ խոսալու ասելու, մենք ենք վարչապետի թեկնածու, մենք ենք այս պայքարի նկարվողները, նրանց ասում եմ հստակ, ուզում եք ընդդիմություն եղեք, ուզում եք չընդդիմություն եղեք, ինչ ուզում եք եղեք, մարդկային օրեն եմ ասում, դուք ոչ տղամարդ եք, ոչ էլ մարդ եք, ոչ էլ քաղաքական գործիչ եք, ոչ մի բան եք դուք, որ դուք կարող եք գնալ երրորդ, չորրորդ, հինգերորդ չինովնիկ մի հատ կողքի սենյակում նստած մեկի դուռը տկտկացնելով բացեք, մտնեք ներս, ասեք մենք եկել ենք, որովհետև Հայաստանն ենք ներկայացնում, ով եք դուք ընդհանրապես ձեր գոյությամբ, ով եք դուք, ժամանակը գա դրան էլ կանդրադառնա։ Այո, մենք նախընտրում ենք մեր ճանապարհը, ասել են, սա հայկական օրակարգով, հայկական պետականության օրակարգով պայքարը, անկախ նրանից քանի հոգի կլինեն այնտեղ, կապ չունի, չբացառելով որևէ ձևով, մենք հիմար չենք, որևէ ձևով չբացառելով աշխարհի բոլորի հետ հարաբերությունները հստակ, վստահելի, ուղիղ կերպով հաստատելով բոլոր այն միջոցներն ու հնարավորությունները, ծառայեցնելով մեր պետության շահին, եթե սրանք պետության շահ ունենային, մենք 4-5 տարի փողոցներում ինչու պիտի լինեինք, պետք է թողեին գնային, բարոյական մարդը այդպես կլինի, ամբողջ երկիրը կռախի մատնած ու պետությունը պարտության տարած ու շարունակաբար, այսօր էլ ուր է այդ ները, գնացել է բերքաբերցիների դարձյալ ստելու, նայք վերցրել, առաջի օրվանից ասել ենք, Կիրանց ոսկեպար, բերքաբեր, որևէ գյուղ, որևէ համայնք, Տիգրանաշեն լինի, Սյունիքում լինի, կապ չունի, դա տեղական խնդիր չի, դա պետության խնդիրն է, ները ինչ է արել իր ստախոսությամբ, տարել, բարտել է մեր գյուղացիների ուսերին, մեր քաղաքացիների ուսերին, ասելով, որ ձեզ հետ է մեր գործակցությունը, եկեք ձեզ փող տամ, ձեր տունն ու հայրենիքը տվեք,
Եվ ասում եմ, դե իրենք ուզեցին, իրենք արեցին։ Հիմա բերքաբերցիները այն ժամանակ, որ չէին խոսում, ես մեղադրանքով չեմ ասում, բայց մի տեղ էլ մեղադրանքով եմ ասում, այն ժամանակ, որ ձայն չէին անում, լավ էր իրենց համար, հիմա ստացել են դրա պատասխանը։ Ուր է այդ 900 քառակուսի հեկտար տարածքը, որը այդքան տենչանքով սպասում էին, ուրը։ Հիմա էլ գնացել է խաբելու, փող առաջարկելու, ես իմ ինչ անում, լրիվ խուլիգանական մակարդակի վրա պետություն կառավարելու իմաստով։ Այո, այս պայքարը դրա մասինն է, եւ այո, հայկական օրակարգով պայքարը, ոչ մի այլ գույն չունեցող պայքարը բոլոր գույներով։ Եթե որևէ մեկն էլ իր գլխով ու բոյով պատկերացնում է, որ ինքը քաղաքական գործիչ է ու մենք ոչ մի բան ենք, սխալվելը մեղմը, ասում եմ, մենք այո շատ հրաշալի բան է տեղի ունենում մեր կյանքում, այս պայքարից դուրս են գալիս բոլոր նրանք, ովքեր նկարվողներ ու տեսանյութերի առջև կանգնող մարդիկ են եղել, մեր հաշվին իրենց դիվիդենդները հավաքելու, ձեր հաշվին։ Ուղերձս շատ ուղիղ է, հասկացելը, ասելիք կունենա, կգաք ասի, չէ ինքը ոչ մի բանը, որ ես անդրադառնում նույնիսկ։ Այսքանը, հետագայում ավելին կասեմ։ Ես էլ հարցեր ունեմ, շարժման մեջ նկարվողներին, տեսանյութով հայտնվողներին, անկողնուս կողքը նստածներին, այն քաղցր դեմքով արտահայտվողներին, բոլորին, անկողնուսին չեմ ասում, որովհետև ժամանակ կար, որ ոտքերի խնդիր ունեի, պետք էր անկողնում իրենց դիմավորեին, հա, հենց դրանց եմ ասում, հետևաբար էլի ասում եմ, ես մաքրվելու է ինձ ձևով, տակիս, ներսիս, վրայիս, շերտերով, խաղեր, լուրջ դեմքով, ասում եմ, ինչ ճանապարհ ուզում եք անցածել, ձեր ճանապարհը կեղծ ճանապարհը, կեղծ չլներ մինչև հիմա հաղթած կլինեիք դուք, գնացեք մտածեք։ Երկրորդը, ժողովուրդ ջան, ուրեմն այս ամբողջ պայքարի շարժման ընթացքում ամբողջը չէ, մի մասը, հիմա կասեն ես մեր սիրելի մարդուրից, ինչ է եկել ստեր մեզ ասում, ուզում եմ, որ իմանաք, թե ինչ տրամադրություն ենք, այսօր տրամադրությունս լավ է, դրա համար եմ խոսում այդպես, ուրեմն, չէ, ձեզ բան չեմ ասել, մի մտածեք, հավակնություն ունեցողների մասին եմ ասում, որոնք խոնար աշխատանք չունեն, սրա նրա թիկունքին կանգնած, իբր թե թիկունք ունեն, իբր թե ես ինչ պետությունը իրանց ա պաշտպանում, իրանք գնացել են, ինչ իմանամ, ինչ են արել, սրա նրա այդ գործարքներ են, կա այտենց մարդիկ կան, հավատացեք, չեմ չափազանցում, իրենք կարծում են մենք տեղյակ չենք զարացնել, սա պրոբլեմը, չէ, մեր կյանքում մարդունը կարծիքի արժեքել չունեն, հիմա ոչինչ, անցանք առաջ, ուրեմն, ինչու եմ ասում դա, որովհետև տապալվել են ու հավակնություններ, իրենց անձնական կյանքում էլ են ձախողվել, բայց հավակնություն են, դո ինչ հավակնություն ունեք դուք, խոնար եկեք, աշխատեք ինչ ուզում եք արեք, բայց մի էլ եկեք, հետ էլ ուրիշ արձ, ինչ է ասեցիր, ես էլ անդրադարձա, չգիտես ասել են, իմ ականջները ամենից լսում են, աչքերն էլ ամենից տեսնում են, ուրեմն դեռ չէ սովորել, բերանս են մեկ-մեկ դուրս է գալիս, ինչ ասես ասում, հանգիստ մնացեք, բան չկա, ուրեմն, այո, ես ասում եմ, հավակնություններ ունեցողների մասը, եւ հավակնությունը վատ բան չի իմիջայլոց, բայց կեղծ հավակնություն ունենալ, դու քեզանից ոչ մի բան չներկայացնող ու հավակնություն ունենալ, հա, այդ ինչ է նշանակում, այդ նշանակում դու չկայացած մարդիկ եք ընդհանրապես, էլ չեմ ասում կազմակերպություն որպես, երկրորդը, ուրեմն մեկ ամսվա ընթացքին ես վերջի տեղեկությունը դրա համար եմ ասում, ընդհանրապես մեկ ամսվա ընթացքին, էլ մինչև այսօր դեռ կհասնում ես ուրերի ինչ են, այս ները իր բոլոր գործակալներով $50 միլիոն մոտ մեզ ասած տեղեկություններով գրեթե ճշտված են սրանք,
50 միլիոն դոլարի մոտ մեկ ամիս ժողովուրդ, հիշեք, գումար են ծախսել, տեղեկատվական տերրորի եւ արշավի մեջ մտնելու եւ սևացնելու, դրա մի 60-70%-ը իմ մասին, հա, չեմ ուզում մեծացնել, կարող եմ մի քիչ ավելի էլ, հա, բայց այն մնացածը բոլորիս մասին, պայքարի մասին, բովանդակության մասին, էության մասին, դրանք կլինեն տարբեր տեսակի ծաղրանքով, մագրանքով, ինչ ու զը կա, ուրեմն 70-ը իմ մասին, 40-ը գառնիկի, այն մնացած 90-ն էլ ձեր մասին, այդքան ծախսել են, ուրեմն 50 միլիոնի մոտ, եւ ինչ են արել անցյալ օրը, երբ որ այդ հարցախույզներն էին, ինձ ամենակարևոր բաժինն էր, թե ինչքան վնաս են տվել, ընդամենը 20%-ը չեն կարողացել վնաս տալ, ինչու, եւ մենք դիմաց ինչ ենք ծախսել, որ ասեմ քխնդակ ուղակի, ժո մինչեւ այսօր ընդվորում, մենք բոլորով դիմաց ինչ ենք ծախսել, անկեղծ ասեմ քխնդակ, ասեք սրանք լավ չեն երևի, իսկի 500,000 էլ չի ասել մեր ծախսած մինչեւ այսօր, այդ էլ ոչ թե որ մենք գիտենք կենտրոնացված ծախսվածի իմաստով, չէ, դուք եք ծախսել, դուք ամեն ինչի մասին, ամենավերջին տվյալով եմ ասում, դետալով, այդ բոլորը դուք եք ծախսել, սկսած հացի, ջրից մինչև հրապարակի բեմ կամ այլ բաներ, վրաններ ու չգիտեմ ինչեր, այդ տեղեկություններն էլ չունենք, երբ որ ես ասում եմ այս պայքարի գեղեցկությունն այն է, ճշմարտությունն այն է, որ նյութական միջոցները որևէ ձևով դերակատարություն չեն խաղացել, բայց անհրաժեշտ են կենտրոնացված դնելու, անելու, վերցնելու եւ այլն, այլ կազմակերպություններ իրենք են արել, կուսակցություններ իրենք են արել, անհատ մարդիկ իրենք են արել, այստեղ կան, բոլորը դեռ նստած եք այստեղ, մենք որևէ մեկին, որևէ պահի ինչ-որ բանի համար գումար չենք տվել, որ ես ինչ բան, մարդիկ եկել են հեռու տեղերից, եկել են մնալու տեղի, հարցնել են իրեն կարգավորել, սնունդի հարցնել են մեծ մասով իրեն կարգավորել, ամեն ինչ, հետները վրանել են բերել, սա է գեղեցկությունը այս պայքարի, սա է ճշմարտությունը այս պայքարի, թե չէ կան գնում գալը ասում են մենք ես ինչ տեղից աջակցություն ունենք, փող ունենք, ես ինչ, ինչ է կարել այդ փողերը, ինչ է կարել, այդ հարցն էլ ուրիշ օր կտանք ձեզ, երկրորդը, եւ ինչու եմ սա ասում, սա շատ կարևոր հանգամանքը, որ այդքան գումար մի ամսում մենք ապրիլից սկսած մինչև այսօր օգոստոս 4 ամսվա ընթացքին այդ եղածի 1%-ն էլ չենք հասցրել, 1%, նորից եմ ասում, ենթադրելով եմ ես ասում դեռ, ենթադրելով, եթե ես ասեմ, թե ուղակի ասենք ինչ-որ բանը ծախսել, ընդհանրապես կխնդակ, ասենք ոնց է հնարավոր այդպես, բայց հնարավոր եղել է, ուրեմն մեզ այդ գումարը պարզապես պետք է ոչնչացրած լիներ, բայց ստացվել է, դա չի ստացվել, ընդամենը ասում եմ 20%-ը էլ չի ասել, այդ իրենց սև գործի պատճառով մեր պայքարի, ուր խոսա, մեր պայքարի բովանդակությունը չի ասել, ապրեք, չի էլ ասել, որովհետև ճշմարտության մասին ասա, սա պետք է ամեն մարդ ընդունի, որ ինքը ճշմարտությունը կրում, որովհետև բովանդակությամբ ճշմարիտ, էությամբ ճշմարիտ, անելիքներով ճշմարիտ, մենք հազարավոր դոլարներ չենք տվել ֆեյք պրոֆիլ դարձել, մարդկանց փչացրել, ուղակի նստացրել, չգիտեմ, իմիջալտը օֆիսների տեղերն են հիմա իմանում, նստացրել գրասենյակներում, ասել այսքան գումար ձեզ, ձեր դեմքը ծածկե, մի ներկայացեք ընդհանրապես, ոչ մի բան դարձեք դուք, ու գրեք, գրեք ու գրեք, գրեք ու գրեք, մենք չենք դարձել ոչ մեկին այդպիսին, հազարավոր մարդիկ են փչացրել այդ իրենց ֆեյք պրոֆիլներով, կեղծիքով, փչացրել ուղղակի, մարդուն ոնց կարաս գումար տաս,
ասես գնա երեսը ծածկի, դեմքը ծածկի, պրոֆիլը դիջինեմ, ինչ արա, նստի էս ինչ մարդու կամ էս ինչ բանի մասին գրի, հայոյան գրի, չգինեմ ինչ գրի, ոնց կարա տենց, ինչպես կարող է դա տեղի ունենալ, այդ նշանակում դու մարդուն ուղակի փչացրեցիր, վերջ, այն մարդ չկա այնտեղ, չկա, եւ ամբողջ քաղաքականությունը էս ների, հենց դա է, փչացնել, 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 մարդուն ոչնչացնել, այն օպերների մասով էլ ասեմ, կամ ստեղ նստած օպերներ, կարող է լինեն, հիմա ճանաչում եք, չէ բոլորին, ապրեք, դե օպերները թող դուս կան դալիճից, որ ճանաչում եք, ուրեմն, Աբովյանն ասել եմ դուս են եկել, միջայլից, ասեմ իման եք, հա ճիշտ եմ ասում, էլ հա, չեն խանգարում, չէ, օգնում է գոնե, հա, չէ, ոչինչ, ուրեմն, ասում եմ, այդ տղերքին, վերց, իրենց էլ եմ ասել, առանձին խոսակցությամբ, իր գլուխները կախ լսել են, ասում տղեք, ձեզ չեն գնահատում որպես մարդ, հասկացեք, ձեզ գնահատում են որպես ականջ, քիթ, բերան աչք, ուրիշ բան դուք չունեք սրանց աչքին, այդ մենք ենք ձեզ գնահատում, որ ասում ենք մարդ եք դուք, տղեր ջան, եկեք մի բաժակ սուրճ խմեք, չգիտեմ ինչ արեք, հետները հանգիստ խոսում են ոմանց հետ, ուրեմն, բայց ես ինչու եմ օրինակը տալիս, որ ամեն ինչի մեջ մարդուն փողով եւ այլն ոչնչացնեն, փչացնեն, դարձնեն ուղղակի չարիքի գործիք, ասեն դու սա ես, դու նա չես, քո իրական պատկերը սա է, դրա համար էլ ասում էր, բայց ժողովուրդն ինչ է ուզում, ինքն է ասում, Հիսուսի կամ ավետարանի խոսքերը կրկնելով է ասում այլ ձևով, ասում մեր ժողովուրդն ինչ է ուզում, լավ ապրել, դրա բանաձևը չունի ընդվորում, ինչ է լավ ապրելը, թուրքերի տակ էլ լավ կապրի, ադրբեջանց տակ էլ լավ կապրի, օրինակ, մի գուցե, սրան նրան ծառայելով էլ լավ կապրի, այդ է ուզում ասում է ժողովուրդը, ուզում է լավ ապրել, չգիտեմ ինչ անել, ու իրենց երջանկության բանաձևն է դա, ավետարանական խոսքը, չէ՞ կեր, արբ եւ ուրախ լեր, մնացածը մի մտածին, ինչ կլինի քո կյանքին, ոչինչ, ձևը գտի լավ ապրի, ու մի խոսքով կենթանու կյանք, դա էլ է փչացնելու տարբերակ, այսինքն բոլոր ճանապարհները մարդուն ոչնչացնելու մասին է մեր երկրում, իրավունք չտա մարդը երազանք ունենա, իղձ ունենա, ձգտում ունենա, արժեքներ ունենա, գաղափարներ ունենա, խոսի դրանց մասին, ստեղծի դրանց շուրջ, դառնա մի մեծ համայնական կյանք, մեկը մյուսին ուսած բռնելով ապրի, հակառակ նա ես ասած դիմացինս չգիտեմ ինչը, սրան պետքա կողոպտել, այդ էլ են դարձել, ասում եմ այս մարդը հարուստ է, լավ է արել հարուստը, ինչ կապ ունի դա, ինչ կապ ունի, ինչ հասկա, բիզնես ունի, իբր մեղք է գործել, լավ արել ունի, կարողացել է ստեղծել է, քեզ է վնաս տվել, քո կյանքից է կտրել, ինչ կապ ունի դա, եւ դա էլ դարձյալ գաղափարի մեջ մարդկանց մտքերում մտցրել են, որ բոլորը, ովքեր, այո, նրանք, ովքեր քայքայել են, կողոպտել են, դատապարտել են, անշուշտ որ, բայց մարդիկ, որ արդեն քրտինքով ասել են ինչ-որ տեղ, դա էլ է դառնում աչքի թիրախ, ինչ անի, վրան խփի, վրան մեջ ապրի, սա շատ պարզ պատկերը, եւ այո, ես ասում եմ, եթե այդ մարդիկ վնաս չեն տվել հանրությանը, եթե հանրության միջոցները չեն գողացել, չեն կողոպտել այս կամ այն ճանապարհով, արդարությամբ ապրել ինչքան որ իրենց կարողությունն է, արել են, վերցրել են, դրել են, տուժել են, նորից վերցրել են, ինչ հարցում եք այդ մարդկանց հետ, ինչ հարցում եք, կարող էիք անեիք, չնստեիք պարապ-սարապ բիսեդկեքում, նարդի խաղայիք կամ չգիտեմ ինչ անեիք, կարող էիք անեիք, որ ձեր զավակների առջև արդարանակ, չէ ասում եմ, այն մարդկանց, որ ասեք դե նա տարելը, արելը, մենք էլ չենք կարողացել, տղաս, այս սա է բերել ները մցրել մեր կյանք, որ ոչ ոչ մեկի նկատմամբ ոչ վստահություն ունենա, ոչ հարաբերություն ունենա, այլ անընդհատ քաոսի մեջ ունի, անընդհատ մտածի, թե ինչ կարող եմ սրանից պոկել տանել, ինչ կարող եմ անել, որ դիմացից մարդուս կարողանամ պոկել, կլինի շուկայում, կլինի փողոցում, կլինի որևէ տեղ, կապ չունի,
Եվ տեսեք, քանի շերտի մասն եմ խոսել, եւ Թիրախը ովը, Թիրախը հանրությունն է, Թիրախը համայնքն է, Թիրախը մարդն է, ոչնչացված մարդը, որի մասին ասում էին, որ մեռել են արդեն, մերցրել են, վերջ, այլ հարց չկա, սրանց հետ խնդիր չկա։ Բայց այս պայքարն եկավ ասելու, որ հարց կա ու խնդիր էլ կա, ու դուք պետք է այդ խնդրի ու հարցի դիմացը կքեք, ծնկեք ու վերանաք, վերադառնաք ձեր սանդարամետը, ընդդեմից որտեղից դուրս եք եկել, ներ եւ ների որդին եք։ Մեր անելիքների մասին շատ են հարցնում, ինչը մանրամասն, ես մանրամասն չեմ ասել ժողովուրդ, հստակ ասում, լրագրողներ ջան, դուք էլ իմացեք, միշտ էլ իմացել եք, մանրամասներ ասելը ոչ մի բան էլ չի օգնելու, այդ պարզապես սպորտային հետաքրքրությունը բավարարելու, թշնամուներ իրավունքը տալու, որոշելու, թե մենք ինչ ճամփով ենք գնալու։ Հստակ ասում եմ ձեզ, այն բաները, ինչ որ պետք է իմանանք մենք ինձնից սկսած, առաջին էս մարզային մեր հանդիպումները մեկ նպատակ ունեն, նախ շնորհակալությամբ գոտե պնդելու եւ գոտե պնդվելու, ներշնչելու եւ ներշնչվելու, միևնույն ժամանակ մեր պայքարի այս ամբողջ ընթացքի մեջ գտնվող մարդկանց ուղղակիորեն եւ քաջալերան կստանալու եւ տեսնելու եւ հասկանալու, թե ինչ վիճակում են գտնվում, եւ վերադասավորելու մեր կյանքը, վերադասավորելու մեր ընթացքը։ Այո, համակարգող խորհուրդը ստեղծված, համակարգող խորհրդի հետ նաև մեր կազմակերպությունների կուսակցությունները շատ խորհրդակցություններ են լինում, որոնց հետ որ պետք է լինում են, եւ այ հենց այդպես են դնում հարցը, որոնց հետ պետք է նրանց հետ լինում են, ով է որոշել պետք լինելը, ես չեմ որոշել, ես չեմ որոշել, ինքն իրեն որոշվել է, այս շարժումը բնականից եկել է, բնականը շարունակվում է։ Եվ հետեւաբար մտածումները կան, ճանապարհները կան, մենք թե արտաքին աշխարհի հետ հարաբերությունների իմաստով տարբեր ազդակներ, ազդանշաններ, ազդակներ, հարաբերություններ, ուղերձներ, դրանք այսօր չերևացող են, վաղը կարող է երևացող լինել, շատ ուղիղ հարաբերության մեջ, թե համակրանքի իմաստով, թե գործողությունների իմաստով, ես լարը մի քաշեք, այսինքն լարը քաշում եք, դրա համար էլ բան չի լինում։ Եղավ, եղավ, նոր մի քիչ առաջ ոտքին էր ընկել երևի, եղավ Հայկ ջան, ապրես, ուրեմն, ինչ էի ասում, այո, եւ արտաքին աշխարհի հետ, որ բնական եւ նորմալ է, շատ բնական, այդ բոլորը էլ եմ ասում, ծառայամտությունից չպետք բխեն, պետք է բխեն մեր օրակարգով, ում դուր կգա, ում դուր չի գա, իրեն գիտեն, իրեն գիտեն, բայց մենք ներկայանում ենք եւ ներկայանալու ենք որպես վստահելի գործընկեր, որպես հստակություն ունեցող մարդիկ, պարզ պատկերով բարեկամներ շահելու, ոչ թե սրանցնման բոլորին հակառակոր դառնալու, թշնամի դառնալու։ Այն գլխից ասել եմ, հակաների քաղաքականություն մենք չենք, ուղղակի չենք էլ կարող ունենալ, չենք կարող, մեր վնասներն ու վտանգները այնքան շատ են բոլոր ուղղություններով, որ չգիտեմ ինչ ոսկերչական աշխատանք պիտի տարվի, որպեսզի կարողանանք մեր երկիրը հեռու պահել այս ամբողջ բախումներից, ամբողջ բախումներից, անկախ նրանից ես ինչի համակրանք ունեմ, ինչպես եմ մտածում, իմ գաղափարները ինչպիսին են, միգուցե այդ պահին դրանք զրո էլ չեն, անկախ իմ վերաբերմունքից, ես պետական շահը որտեղը, մեր անելիքը որտեղը, իմ անձնական զգացումները որտեղ են, դրանք իրար հետ պետք է խառնված չլինեն։ Եվ այդ պատճառով էս մեծ համախմբում տեղ ունեցել տարբեր գաղափարական ուժերի, ես գնահատում եմ դա, որ ոչ ոք չի պարտադրում ասելով մեր կազմակերպության գաղափարաբանությունը այսպիսին է, ուրեմն այսպիսին պետք է լինի, հասկանալի է բոլորի համար, մտածող մարդիկ են, այդ մարդիկ հասկանում են, որ չի կարող մեր երկիրը պարզապես, եթե ինչ-որ բան էլ տեղ ունենա, այնքան այսպես նորից եմ ասում, ոսկերչական ճանապարհով պիտի տեղի ունենա, որ սաղետները կանխվեն, մեր տունը չդառնա սրա նրա քաղաքական շահերի սպասարկման վայրը, չդառնա ուղղակի, մեզանից ինչ կպահանջի, հետո պիտի անենք։ Երկրորդը ներքին կյանքում,
Այսինքն սա պայքարի դրամաբանությունն եմ ասում, ժողովուրդ ջան, ոչ թե ասում եմ թե ինչը ինչ կլինի ապագայում, չէ, դրամաբանությունը պայքարի դրամաբանությունը ուր են գնում ենք, ինչպես են գնում ներքին կյանքում, այսինքն մեր անելիքների իմաստով, այո, մենք հստակ երբով ասել ենք, որ այս պայքարի շարունակությունը, որը երբեք չի դադարել, լինելու է այլ մեթոդաբանությամբ, այլ գործողություններով, այլ կերպերով, հնարավորինս անհպում կերպերով, հնարավորինս, որովհետև մենք ունիս 12-ին տեսել ենք արյուն տենչացող եւ այդ արյունի վրա կողքից խաղացող, այսինքն սպասում են, որ արյունը տեղի ունենա, իրենք էլ կողքից օգտվեն, եւ արյուն տենչացող ներ մեր դիմացը կանգնած վախկոտ, սարսափելի վախկոտ, այդ օրը հիշում եք խորհրդարանում ինչ էր խոսում, գոռում է, ճչում է, դուք վախկոտ եք, դուք վախկոտ եք, բայց ինքը ամենավախկոտն է, ամենասարսափելին, վախկոտ չլինի տասնյակ հազար ոստիկաններ լցած հետևից, ինչը տանում աջուձախ, անցյալ օրն նյութեր հրապարակվեն, լավը որ այդ նյութերը շատ հանեք հրապարակիք, որ աս ոստիկանների մասին ասում էր, որ երբ շարժվում է նախագահական ինչը էսկորտը, ինչը ուղեկցորդ ավտոշարասյունը, ուրեմն կողքից ոստիկանները պատերի տակ, բան ճանապարհների վրա կանգնած են ծառերի թփերի տակ, եւ այն հիմա մեքենաներով են պտտում, հիմա հանգիստ են, եւ դուրս եկեք մի հատ Երևանից, Իջևան կամ նույն, ես էլ եմ տեսել, դրա համար եմ ասում, տեսեք ճամպի ոստիկանների վիճակը, հազարդեն փողոցներում, եթե հարյուր մետրի վրա են կանգնած կամ 200 մետրի վրա, հիմա 50 մետրի, 25 մետրի, եւ ինչ ասում, անվտանգությունը այդպես պահանջում, հայերն ասած, ես խոսքիցս նեղվել են, Արամը ասեց արդեն, ձունգա գլխիտ, իսկական ես ձունգա գլխիտ, անվտանգությունը պահանջում դստերս համար մեքենա գնենք, անվտանգությունը պահանջում տիկնոջս համար սուպեր մեքենա գնենք, անվտանգությունը պահանջում են խորհրդարանի բաներում նստածների համար ես ինչը գնենք, ես կամ փող ծախսենք, բանով ինչ անունը, զրահապատ մեքենաներ գնենք, տումից եք պաշտպանվում, վեհապարի համար այն ժամանակ դրասում էին անվտանգությունը, թե որ կարիքը չուներ դրա, ասում եմ վեհապարը ժողովրդից վախենում է, որ դուք վախենում եք, որ դրանով եք ման գալիս, այդ թշվառն է, վախենում եք, բա ինչ եք անում, չեք վախենում, վախենում եք, այն որ մեկ-մեկ էլ ցույց եք տալիս, թե գնում եք ես ինչ սրճարան, ինչ սրճարան, մյա ձեր շուրջը նայեք, ովքեր են նստած, ովքեր են նստած ձեր շուրջը, ուրեմն դրա համար էլ ինձ ները պայթում էր ամբիոնից, վախկոտեք, վախկոտեք, գորում էր, իբր ես չեմ, էլի դուք եք, հիմա խնդիրը այդեղ չգնամ, չմանրանամ դրա վրա, կարևոր չէ, խնդիրը հետևյալն է, տեսնելով այդ արյան տենչը, որ գոյություն ուներ, եւ ես ասել եմ, ես մտածել եմ, որ կանեն, մտածել եմ, որ այդ թեզերն են իրենք դրել մեր կյանք, բայց չեմ հավատացել, մինչև վերջ չեմ հավատացել, որ կլինի, բայց եղավ, ցույց տվեցին վերջնականապես, որ իրենք մարդասպան են, կոչումով արդեն հոգևոր իմաստով փորձել են մարդկանց սպանել, այդ ռումբերն էլ դրա վկայությունն է, այո, կարող են մարդիկ զոհվել այդտեղ, եւ շարունակությունն էլ չեմ ասում թե ինչ է, շարունակությունն էլ չեմ ասում թե զինված ինչպես են կանգնած, ես որոշեցի, որ այս պահին եւ ընդհանրապես այդ գինը վճարելու պատրաստ չենք մենք, այո, ես անձնապես մտածել եմ դա, շատ եմ մտածել, եւ մեթոդաբանությունը փոխելու, մարտավարությունը փոխելու մասին ենք մտածել, եւ առաջիկայն այդ դրա մասին կխոսենք, թե ինչ ենք անելու, ամեն դեպքում եթե հաստատված է, մենք ամսի 4-ը հաստատել ենք մենք, ես կարծում եմ, որ պետք է կենտրոնանանք 4-ի վրա, 7-ի փոխարեն, որովհետև այլ տարբերակ չունենք ուղղակի, մենք ժողովուրդ ջան մտածել ենք մարզահամերգային համալիրում,
Եվ ես կարծում եմ, որ դեռ դա էլ փոքր լինելու մեծ դալիճում, թե մարզային, թե քաղաքային հանդիպումների, այսպես ասած, արդյունքում մեր են ակտիվ մասը, ակտիվը, որոնք նաև որոշակի կազմակերպչական աշխատանքների մեջ պիտի ներգրավեն, բոլորով հավաքվեն, նախ բոլոր իրար տեսնեն, որովհետև միշտ փողոցներում ենք հանդիպել, հրապարակներում ենք հանդիպել, եւ շատ հաճախ չենք զգացել, օրինակ ասենք Սյունիքի որտեղ են, Գեղարքունիքի ավազանի ժողովուրդը որտեղը, Տավուշեցի կուր են, իրար չենք էլ ճանաչել, այո, կող կողքի ուսուսի եղել ենք, բայց ես շատ եմ կարևորում դա, որ մարդիկ իրար տեսնեն, ճանաչեն, կռիվ գնացող զինվորները ինչպես են լինում, եթե հրամանատարի ձայնը չեն ճանաչում, հրամանատարին չեն ճանաչում, միմյանց չեն ճանաչում, ի՞նչ են անելու, ըստեղ զորավարներ կան, զինվորականներ կան, թողած ի՞նչ են անելու, ոչ մի բան, ոչ մի բան, ի՞նչ է արա, էլ ձեր անուն տվեցի, առիթները օգտագործում են, նայ, բոլորը,